Բարի երեկո։ Շնորհակալ եմ, որ շարունակում եք մնալ Արցախի հանրայինի հետ։ Այս ժամին տեսանկյուն բաժնում ուղիղ եթերում ձեզ հետ շարունակում է աշխատել Լուսինե Խաչատրյանը։ Յուրաքանչյուր ազգի ինքնատիպության կարևոր տարրերից մեկը պատմականորեն ձևավորված ավանդույթներն են, իսկ ազգային ավանդույթների մեջ հատուկ տեղ ունի նաև հուղարկավորության ձեզը։ Դարերի ընթացքում 1700-ամյա քրիստոնեական անցյալ ունեցող հայը բարեխղճորեն և երկյուղածությամբ ստեղծել են ընդգծյալի թաղման արարողակարգ, դրանով առաջնորդվել մինչև Հայաստանի խորհրդայնացումը։ 70 տարիների ընթացքում ավանդապահ հային արտադրել են ընդունելու թաղման աթեիստական արարողակարգը, որի պտուղները դեռ շարունակում ենք ճաշակել։ Այսօր կփորձենք պարզել, թե որքանով է մեր առօրյայում հուղարկավորության ձեզը համապատասխանում մեր ավանդույթներին ու առաքելական եկեղեցու կանոններին։ Իսկ տաղավարում այսօր մենք հյուրընկալել ենք հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի Շուշիի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Անդրեասին և ազգագրագետ ազգային ժողովի պատգամավոր Լեռնիկ Հովանեսյանին։ Բարի երեկո, օրհնեցեք Տեր Հայր։ Եվ կցանկանայի Տեր Հայր առաջին հարցը ուղղել ձեզ, կխնդրեի բացատրել հենց հուղարկավորություն բառը ինչ է նշանակում, նախ եւ առաջ նախքան ցեսի մասին խոսելը հասկանանք, թե բառը ինքը ինչ է նշանակում։ Ուրեմն նախ ասեմ, որ այնինչ որ պիտի ասենք այստեղից, այս տաղավարում, պիտի լինելով քրիստոնյա, պիտի հիմնավորենք Աստվածաշունչ մատյանով, որովհետև այլապես մենք կշեղվենք այդ ճշմարտություններից, որովհետև միակ ճշմարիտ գիրքը, հա, մեր Աստվածաշունչ մատյանն է, որի մեջ կա եւ հուղարկավորությունը, եւ պսակը, եւ մկրտությունը, ամեն խորհրդի մասին, որ տվել է մեզ Քրիստոս, եւ նաեւ այն ծեսերի մասին, որը ժողովուրդը հիմնվել է Աստվածաշնչի վրա։ Հող հիմնականում, հա, որ ավետարանի մեջ կա Աստծո տված, եւ նաեւ հրահանգը, եւ նաեւ անեծքը, կարելի ասել այսպես, հա, որ հող իր հողին պիտի դառնաս։ Հիմա մարդը մահանալուց հետո այս մարմինը պիտի դառնա դեպի հող, դեպի հողը, եւ հետագայում հողի պիտի վերածվի, որպեսզի սա լինի բոլորի համար մխիթարություն, որովհետեւ եթե մարդ պիտի մնա ուղղակի մարմին, հա, հողին չդառնա, ապա այդ մարմինը պիտի միշտ մեզ լարված վիճակում պահի, վախի մեջ պահի, հա, եւ դրա համար մենք հուղարկավորում ենք, այսինքն տանում ենք, թաղում ենք, հազնում ենք հողին։ Եվ կխնդրեի պարոն Հովանեսյանին, հնում մենք հայերս ինչպես էինք կազմակերպում հուղարկավորության ծեսը, այ որպես ազգագրագետ, որտեղից է գալիս այդ մեր ծեսի հետ, այդ ծեսի հետ կապված մեր արարողակարգերը։ Ընդհանրապես հին ասվածը մի քիչ պայմանական հասկացություն է, որովհետև եթե ասում ենք ավանդական ծեսեր, դա ոչ միայն վերաբերում է հուղարկավորությանը թաղման ծեսերին, այլ նաև ասենք նույն պսակին, հարսանեկան ծեսերին, նույն տղաբերքի կնունքի սովորույթներին, այսինքն մեր ժողովրդի սոցիոնորմատիվ մշակույթի բոլոր տարերին, ապա նկատի ունենք 19-րդ դարի վերջ և 20-րդ դարի սկիզբ։ Մյուս ժամանակաշրջանների սովորությունների մասին մենք տեղեկանում ենք կամ հայ պատմիչների հաղորդած տեղեկություններին, որը ուղղակիորեն չի, այլ պարզապես այս կամ այն պատմական իրադարձության հետ կապված էր, օրինակ ասենք կոնկրետ եթե խոսում ենք հուղարկավորության ծեսի մասին, օրինակ Փաստոր Բյուզանդը բերում է ասենք գնելի թաղման արարողությունը կամ հենց Մովսես, պատմահայր Մովսես Խորենացին Արա գեղեցիկ և Շամիրամ առասպելի մեջ բերում է հուղարկավորության արարողությունը և այլն։ Այսինքն սա պարզապես այլ պատմական իրադարձությունների հետ կապված հիշատակումներ էին, որը կատարվել է մեր պատմիչների կողմից, նաև իսկ ավելի հին ժամանակաշրջանի այդ ծեսերի վերաբերյալ մեզ բավականին օգնում է հնագիտությունը, և հայկական լեռնաշխարհը բավականին հարուստ է հնագիտական հուշարձաններով, և որտեղ հայտնաբերվել են նաև մեր պաշտամունքային ծեսին
նվիրված այդ թվում նաև ներջնցյալներին, թե ինչպես էին թաղում, այդ ուրեմն հետազոտությունները հենց բերեցին նրան, որ մենք կարողանում ենք քիչ թե շատ ամբողջական տեսակետ կազմել։ Իսկ այսօր մնացած մեր հուղարկավորության ծեսերին վերաբերող սովորույթների հիմնական մասը մենք իմանում ենք 19-րդ դարի և 20-րդ դարի սկզբի մեր բանահավաքներից և ազգագրագետներից։ Եվ այդեր հայկը խնդրեի ձեզ ներկայացնել հուղարկավորության հետ կապված հիմնական արարողակարգերը, որոնք ընդունված են այսօր շատ տարբեր ինչ-որ ավելորդ արարողակարգեր են արվում, որոնք այս կողմից են ներմուծվել կամ, չգիտեմ, աթեիստական այդ խորհրդային ժամանակաշրջանից մնացած ինչ-որ սովորույթներ են, այ եկեղեցու կողմից ընդունված արարողակարգերը, որոնք հենց առաջին օրվանից, հաջորդ օրը, 7-րդ, 40-րդ և այլն այլ համարոտ ներկայացնեք։ Ուրեմն մարդը մահանում է, հոգին ավանդում է, նրան պետք է ըստ կարգի հողին հանձնել։ Ժամանակը իհարկե կախված է պայմաններից, հա, թե ինչպիսին, որտեղ է մահացել, երբ է մահացել, երբ կհասցնեն, բայց հիմնականում երրորդ օրը պիտի թաղվի, հա, Քրիստոսին երբ որ խաչեցին, հենց նույն օրն էլ թաղեցին, որովհետև այդ ժամանակ այդպիսին էր պայմանները, և թաղումից առաջ, հիմա այսօր, որ մենք կատարում ենք, մի օր առաջ մենք կատարում ենք հոգեհանգստյան արարողություն երեկոյան, քանի որ 6-ից հետո օրը փոխվում է ըստ եկեղեցու կարգի, մենք երեկոյան այդ նույն օրվա կարգն ենք կատարում, հոգեհանգստյան կարգ, որպեսզի հաջորդ օրը շարունակվի տան կարգը։ Թաղման օրը կատարում է տան կարգ, կար եկեղեցու կարգ նաև, ըստ մեր Մաշտոց ծիսարանի կա եկեղեցու կարգ, որի ժամանակ, այսինքն հանգուցյալին տանում են եկեղեցի, եկեղեցում աղոթք են կատարում, այնուհետև այնտեղ տանում են գերեզման։ Հիմա չկա այդ կարգը, որովհետև ոչ բոլոր եկեղեցիներն են պատրաստ ամեն օր ընդունելու հանգուցյալի դին, դրա համար հիմա կարծեմ Հայաստանում ընդունված կա եկեղեցիներ կա, որոնք հրահանգ են ստացել, որպեսզի ընդունեն այդ դիերը, բայց մեր մոտ Արցախում դեռ չկա։ Կատարվում է տան կարգը, այնուհետև եկեղեցու կարգը կատարվում է հենց տան բակում, որից հետո հրաժեշտ պիտի տան հանգուցյալին, մանավանդ կանայք, որովհետև կանանց արգելված է գերեզման այցելել։ Կատարվում է նաև արդեն գերեզմանում հուղարկավորության կարգը, թաղման կարգը, արդեն գերեզմանի կարգն է սա։ Եվ վերջին նաև գերեզմանի կնքման կարգը, արդեն երբ որ ծածկվում է հողով, վերջում գերեզմանը կնքվում է, ասելով, որ սա պիտի անշարժ մնա մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը, սա եկեղեցու կարգն է։ Հաջորդ օրը ունենք կարգ, որ այգուց է կոչվում, որի ժամանակ առաջինը պետք է գնան կանայք, ովքեր չեն հաճախել առաջի օրը, չեն եկել գերեզման, պետք է գնան կանայք ըստ Աստվածաշնչի կարգի, երբ որ յուղաբեր կանայք գնում են Քրիստոսի մարմինը ուղոցելու, այդ նույն կարգի համաձայն, այդ նույն հույսով, հարության հույսով գնում են, քանի որ առաջի օրը բոլորը ողբում էին, բոլորը սկի մեջ էին, այսօր գնում են արդեն հանգիստ վիճակում, որովհետև գնում են հարության հույսով, գնում են աղոթելու, այնուհետև տղամարդիկ արդեն այցելում են գերեզման, սա առաջի օրն է։ Կա 7-րդ կարգ, 7 օրերի աղոթք, ճիշտ ասած չկա հիմա, չի կատարում այդ 7 օրերի աղոթքը, բայց 7-րդ օրվա աղոթքը կատարվում է, ասում ենք 7-նորեք, 7-րդ աղոթք, և այս 7 օրերը աղոթքի օրեր են, որը կատարում է թաղման օրվանից մինչև 7-րդ օրը։ Կա 40-ի օր, որ սկսվում է մահվան պահից, սկո շրջան, որ 40 օրեր հետո մենք պիտի այցելենք գերեզման, կատարում են նույն կարգը, նույն 7 օրերի կարգը և նույն տարվա կարգը, այս սրանք երեքն էլ նույն կարգերն են, որ երեք անգամ աղոթում ենք, և տարվա արդեն տարի լրանալուց հետո նույն օրը հաճախում են գերեզման, որպեսզի այնտեղ վերջին աղոթքը կատարեն, որպեսզի հարազատները ազատվեն այդ սկո շրջանից, արդեն ավարտվի սկո շրջանը հարազատների համար, սա է եկեղեցու կարգը։ Եվ ունենք նաև հոգեհանգստյան, երբ որ հոգեհանգստյան պաշտոն, այո, երբ որ մենք տաղավարտոներից հետո
ովքեր անունները բերում են, հա, նաև այդ թվում մեր բոլոր հանգուցյալների, հա, վերջում նշվում է, բոլորի անունները ընթերցում է։ Եվ սա է եկեղեցու կարգը։ Այս ցանկանալի մենք առանձնացնենք մի քանի արարողակարգեր, որոնք կատարվում են հենց այդ ուղարկավորության հետ կապված։ Սակայն անգամ ծագման մասին չգիտենք, աթեիստական են, թե հին այդ հեթանոսական են, եւ որոնք են դրանց իմաստը, եւ կան արդյոք արգելված նման արարողակարգեր, օրինակ ասում են եկեղեցին չի ընդունում, երբ մահվան թափորից հետո ծաղիկներ են շաղ տալիս կամ չգիտեմ։ Նորից պիտի անդրադառնամ եւ վերադառնամ առաջի խոսքի, որ ինչ որ անում ենք, պիտի հիմնավորենք Սուրբ գրքով։ Այն շատ անգամ չենք հիմնավորում։ Սուրբ գրքի մեջ նման բան չկա։ Մենք լինելով քրիստոնյա ազգ, իրավունք չունենք նման բաներ անել։ Հա, իրավունք չունենք։ Իմաստը չկա։ Իմաստը ո՞րն է ծաղիկները ջարդել։ Հա, եթե կբացատրեն իմաստը, կփորձենք հասկանալ եւ կփորձենք, եթե թույլատրելի է, թույլատրել։ Իմաստ չկա։ Ամեն մեկը իր համար ինչ որ մի բան է հորինում եւ ասում, որ սա պիտի անենք։ Բայց այն նման բաներ չկա։ Ծաղիկներ ջարդելու իմաստը չկա եւ ծաղիկները խորհրդանշում են տվյալ մարդու առաքինությունները։ Եթե պիտի ջարդենք, թափենք, իմաստ չունի։ Պիտի գերեզմանի վրա լինի, որպեսզի իմանանք, հա, այս մարդը սա խորհուրդն է, մենք հարգանք ենք տալիս այս մարդկանց, չէ՞, ծաղիկ ենք վերում գերեզմանի համար, ոչ թե ջարդելու ճանապարհներին թափելու ոտնագողանելու համար։ Եվ բան հո այս կխնդրեի ձեզ, եթե հնարավոր է առանձնացնել այ որոնք են, որ արարողակարգերն են, որ մեր ավանդական են, այսպես ասած, եւ որոնք են, որ մեզ ինչ որտեղից ներմուծված են կամ արդարացված չեն, այսինքն ինչ որ բացատրություններ կան, այդպեսի դուք որպես ազգագրագետ կարող եք առանձնացնել։ Ահա ցանկացած ցես եւ ավանդույթ, այն ինչպես ասենք, օրինակ թե հարսանիկը, թե մյուս մեր բոլոր ծեսերը, այնպես էլ հողարկավորության ծեսերը ժամանակի ընթացքում ենթարկվում են փոխակերպման, այսինքն տրանսֆորմացիայի, եւ բնականաբար հասկանալի է, որ Քրիստոս առաջ երկրորդ հազարամյակներում թաղումները միանգամայն տարբերվում են 18, 19 եւ 20-րդ դարերի մեջ թե ծեսերից, թե թաղումներից, այսինքն ինքը ցանկացած երևույթ, այնպես էլ ծեսերը միշտ ենթարկվում են առաջընթացի, այսինքն էվոլյուցիայի։ Ասեմ, որ ընդհանրապես հայկական լեռնաշխարհում, կոնկրետ եթե վերցնում ենք օրինակ ծաղիկ դնելու սովորույթը, դա գալիս է դեռևս վերին պալեոլիթի ժամանակաշրջանից, օրինակ Շանիդարի քայրայրում հայտնաբերվել է թաղում, որի այդ գերեզմանահողի հետազոտությունը ցույց է տվել, որ բավականին շատ են ծաղկի փոշու մնացորդները, այսինքն սա ցույց է տալիս, որ դեռևս վերին քարիդարում մարդիկ գերեզմաններին ծաղիկ էին դնում։ Նաև կան ծեսեր, որոնք տարբեր բացատրություններ ունեն, այդ թվում նաև երբ որ հանգուցյալին հանում են տնից 3 անգամ խփելը, տարբեր մեկնաբանություններ են տալիս։ Հիմնական մեկնաբանությունը այն է, որ դա վերաբերվում է այն ավանդապաշտությանը, որ ննջեցյալը որպեսզի մոռանա իր տանտեղը եւ չգա որպեսզի մյուսներին իր տան ընտանիքի անդամներին որևէ մեկին իր հետևից տանի, 3 անգամ խփում են որպեսզի նրան շփոթեցնեն, իսկ մյուս օրինակ ասենք իրանական ժողովրդների մոտ եւ ինչու՞ չէ նաեւ աշխարհի տարբեր ժողովրդների մոտ կան, որ հանգուցյալին հանում են մեկ այլ դառնով որպեսզի շփոթեցնեն։ Նույն ձևով վերաբերվում է 3 անգամ պատը տեսնելուն, օրինակ քարը, չէ՞, որ հանգուցյալին վերցնում են եւ քար են դնում տեղը, դա օրինակ մի քիչ ազգագրագետները տարբեր ձևով են բացատրում։ Կոնկրետ մի մասը ասում է, դա դրվում է որպեսի իր տեղը օջախում թափուր չմնա։ Մյուսները բացատրում են, որ քարը որպես ծանր իր, դա պետք է նրա համար որպեսի ծանրացնի նրա նորից հետ դառնալը։ Այսինքն մենք կարող ենք այսպիսի հազարավոր օրինակներ բերել եւ ասեմ ձեզ, որ քրիստոնեության ընդունումից հետո հայ եկեղեցին բավականին լուրջ կերպով զբաղվեց այդ ամենի կանոնակարգման, ծեսերի կանոնակարգմանը եւ կոնկրետ հողարկավորության ծեսերի կանոնակարգումը, հատկապես դրան մեծ աշխատանք է կատարել ներսես մեծ հայոց կաթողիկոսը, իսկ նաեւ հետագայում նաեւ Հովհան Մանդակունի։ Այդում նաև այդ որտեվ հեթանոսության ժամանակաշրջանում տարբեր մեկնաբանություններ կան եւ հիշատակումներ կան, որ այդ ավելորդ լացու կոծը, ինքնախարազանումը, չգիտեմ, գլուխների մոխիր թափելը եւ այլն եւ այլն, այս ամենը հայ եկեղեցին կանոնակարգել է եւ թաղումները դարձրել է ավելի զուսպ
Եվ առանց որևէ այլևայլ եւ այլա ուրեմն այլ ավանդույթների հետ միախառնված, որովհետեւ մենք գիտենք, որ այդ ժամանակաշրջանում նաեւ որոշակի կար զրադաշտական ազդեցությունը մեր ծեսերի վրա եւ հայ եկեղեցին կարողացավ այդ ամեն ինչը մակրագործել եւ այնպես անել, որպեսզի այդ ավելորդությունները չլինեն մեր հուղարկավորության ծեսերի ժամանակ։ Բայց կան իհարկե ավանդությունները, որոնք եկել են հենց մեր հայկական հեթանոսական ժամանակաշրջանից, եւ ժողովուրդը դա դարերի ընթացքում բերում է, չնայած եւ կան բավականաչափ հեթանոսական ծեսեր, որոնք հիշատակություններ կան մեր պատմիչների երկրում, որոնք քրիստոնեացվել են, օրինակ նույն արալեզների, ասենք առասպորը բերված մեր հսխորենացու մոտ Արագեղեցիկ եւ Շամիրամի այդ առասպելում, հետագայում Սուրբ Սարգսի, ասենք, ուղեկցող կենդանիներն են դառնում, ասինքն ավելի մեր քրիստոնեական եկեղեցին, հայ առաքելական եկեղեցին կարողացել այդ ամեն ինչը կանոնակարգել, որպեսզի ժողովրդի, ասինքն, սիրելի ավանդությունները հանկարծ կորուստյան չմատնեն, ասինքն ամեն ինչ չէ, որ երբ որ շատերն են, չէ, ասում որ հայ առաքելական եկեղեցին եկավ եւ ամեն ինչ հետնոսական, այլ դա փոխակերպման տրանսֆորմացիա է ենթարկվել եւ դա հազարավոր մեկ հարյուրավոր տարիներ այդ նույն ձևով մենք շարժվում ենք, իհարկե ամեն դար ունենում է իր փոխակերպումն ու իր փոփոխությունները, բերում եմ դրան, այդ նույնը վերաբերվում է նրան, որ բայց հիմնական այդ սկզբունքները մնացել են, ասինքն սրբազան հողարկավորության ծեսի հետ կապված սրբազան 3 տարերը, դա մեկը հացն է, մեկը ջուրն է եւ մեկը քարն է, ասինքն եւ ընդհանրապես հողարկավորության ծեսերը մեր մոտ սկիզբ են առնում, երբ որ դեռ հանգուցյալը հոգեվարքի մեջ էր, ասինքն այդ նույն դռներ բացելը, նրա գլխատեղը փոխելը եւ այլն, դա հենց դրան է ուղղված, հաջորդը, ասինքն մեղքերի թողությունն է, որը կատարում է քահանան, անպայման պատանքելը, դա պարտադիր այսօր հագուստ հագցնելը բնականաբար, որովհետև թե Զանգեզուրում եւ թե Արցախում տարածված էր այն ասացվածքը, որ առանց պատանքի չի կարելի ներկայանալ Քրիստոսին, ասենք ժողովրդական ավանդությունը կապված է մեր քրիստոնեական հավատքի հետ, նաեւ այդ միաձուլումն է բերում մեր ընդհանուր ծեսերի, հատկապես հողարկավորության ծեսի այդ կարգ ու կանոնի պահպանմանը, նաև հաջորդը դա տան կահավորման եւ տան ընդհանրապես այդ արարողություններն են, որը կատարվում է, չնայած հայ առաքելական եկեղեցին կամ ընդհանրապես բանի մեջ չկան, այո, հայելների փակման, ասինքն կամ ժամացույցի կանգնեցնելու ինչ որ այդպիսի ցիսական արարողություններ չկան, այո, ոչ, ճիշտ ասած, դա նաեւ ինչ որ վերապրուկի ձևով մտել է մեր կենցաղ։ Իտեր հայր, ես կցակայ այդ դրամասին, նաև եկեղեցին չի ընդունում, դեմ է այդ ամենին, ինչը չի կարող բացատրել, թե պարզապես չի խրախուսում։ Օրինակ կան աղանդավորներ, հա, որ ասում են հոգին դուրս է եկել, ինքը մեր շրջապատում է, հա, պտտվում է, կարող է ցանկացած պահ այցելել, վախի մեջ են պահում այսպես հանգուցյալի հարազատներին, եւ շատ դեպքերում, հա, որպեսզի չերևա ոչ մի տեղ, հա, ծածկում են այդ հայելիները, տան փայլող բաները, չգիտեմ, ամեն ինչ, սա գալիս է էլի հեթանոսությունից, հա, անհուսությունից, նաեւ որ մարդիկ կորցնում են իրենց հույսը, որ հա վերջ այս մարդը գնաց, բայց նաև կարող է ինքը մեր մեջ է, ապրում է, հա, հոգին այստեղ է, մենք դրա համար միշտ վախի մեջ են, չկա քրիստոնեական որևէ բան, հա, չկա, եւ դրա համար այդ հույսը, հարության հույսը, երբ որ չկա մարդու մեջ, դրանով ավարտում է, կարծես ամենախղճալին է դառնում մարդ այդ պահին, հա, կորցրեց հարազատին կամ գնաց այս մարդը ու վերջ, դրանով ամեն ինչ վերջանում է, եւ չեն էլ ուզում կարծես թաղեն, հա, ուզում են մի քիչ էլ պահեն, էլի պահեն, սա էլի այդ ոչ ճշմարիտ գիտելիքից է քրիստոնյական, որովհետեւ մենք շատ դեպքերում շատ հաճախ, հա, թաղման այդ հուղարկավորության արարողությունների ժամանակ տեսնում ենք տարբեր կարծիքներ, հա, մեկը ասում է սխաչը պիտի պոկեք դագաղից, մեկը ասում է չէ, ձեր չտակ, մեկը այդ կոտրում են, հա, այդ բաները պտուտակների վրայից, շատ տարբեր կարծիքներ կան, տարբեր կարծիքներ կան, եւ փորձում ենք դրան
իմաստը հասկանալ եւ փորձում ենք իրենց բացատրել, որ դա այդպես չի։ Բայց մեր մոտ շատ դժվար է միանգամից ամեն ինչը փոխել, ձևափոխել, դրա համար ինչպես ասվեց, հա, այդ նորերը ստեղծում են հին, հա, հին այդ արժեքների վրա եւ ինչ որ բաներ փոխում են իհարկե։ Հիմա էլ կան ազգեր, հա, այդ պրիմիտիվ ժողովուրդներ, որ ովքեր դեռ այդ վախի մեջ են, հա, երբ որ մարդը մահանում է, լացուկոծ են անում, ազեր են քանդում, այսպես այնպես։ Բայց մերը արդեն ցիվիլ, այսպես կարելի ասել, հա, արդեն հասկանալով, որ հոգին կենթանի է, պետք է աղոթել հոգու համար, այս աղոթելու պահը մենք դեռ չենք սովորել։ Մենք դեռ ողբում ենք, դեռ լացում ենք, իհարկե հարազատին կորցնելը ծանր բան է։ Իհարկե գիտենք, դժվար է, բայց ողբալ կնշանակի անհույս լինել, կնշանակի արդեն հույսը կորցնել։ Դրա համար պետք է աղոթել, պետք է շարունակել աղոթել, եւ նույն օրը, եւ հաջորդ օրը, եւ այսպես ավելի հանգիստ կանցնի ամեն ինչ։ Եվ շատ շատ քիչ ժամանակ նա ցանկանալ անդրադառնալ նաև այս հարցի հետ կապված մի կարևոր խնդրի, այսօր տարածված հոգեհացի երևույթին, որը շատ անգամ ցավոք սրտի ճաշկերույթի է վերածվում, չափու սահմանների տեսակ կորցնում է, այդ դրամասին համառոտ կցանկանալ արտահայտվեիք։ Ասեմ, որ հողակավորության սովորությունների մեջ հոգեհացը պարտադիր պայման է, որովհետև նորից եմ կրկնում, հացի այդ ուրեմն պաշտամունքը նաև կապ նաև ուրեմն ուղեկցվում է հենց հողակավորության նաև ծեսերի ժամանակ, եթե օրինակ այսպես սովորություն կար, երբ որ հաց էին թխում եւ ավելացված ալյուրը լցնում էին թոնների մեջ եւ ասում են սա անտեր մերելներին, որոնց հոգեհաց չեն տվել, այդպիսի սովորություն էլ կա, ասեմ, որ հոգեհացը դա պարտադիր, ինչպես նշեցի, պարտադիր պայման է, եւ սակայն հոգեհացի հոգեհացը նախ ասենք կոնկրետ 19-րդ դարի վերջին եւ 20-րդ դարի կատարվում է բավականին զուսպ, այսինքն բացի օրինակ ասենք վարանդայում տալիս էին կուրկուտ, պաս օրերին բնականաբար խաշած լոբի եւ կամ շիլայի մատուցում հոգեհացի այդ արարողության մասնակիցներին եւ օղի գինի եւ դրանով սահմանափակվում է, եւ այդ ամեն ինչը, այսինքն նույն հոգեհացի արարողությունը ղեկավարում էր քահանա, շատ տեղերում ղեկավարում էր քահանայի կողմից, եւ քահանաները հստակ գիտեին, թե քանի օղորմաթաս պետք է խմվի հանգուցյալի եւ այլն, այսինքն 3-4 այդպես, այսինքն եւ վերջ մարդիկ գնում էին եւ այսօր պահպանվում է այն, որ կանայք եւ տղամարդիկ առանձին են նստում, այսինքն դա առաջ, բայց մնացած դեպքերում շատ հաճախ այդ ավելորդ նախ ավելորդ ծախսերը եւ չգիտեմ գրեթե համարյա թե հարսանիքան նման սեղանների այդ առատությունը, դա ավելորդ թույլ է, եւ դա հարուստ է մեր ժողովրդին, որովհետեւ մեր ժողովուրդը շատ ավելի մեծ տոնախմբություններ ուներ, որտեղ այդ ուտելիքների առկայությունը պարտադիր պայման էր, եւ պարտադիր չէ հոգեհացի առողությունները վերածել նմանատիպ ճաշկերույթների։ Շնորհակալություն, եւ բառը ասում է, չէ՞, հոգեհաց, այսինքն հոգու համար տրված հաց, սա կնշանակի ողորմություն տալ։ Այսպեսի խոսքը ասում է, ողորմությունը պարծենում է դատաստանի առաջ, հա, ողորմությունը շատ կարևոր բան է, եթե մարդ ողորմություն է տալիս, տալիս է հանգուցյալի հոգու փրկության համար, եթե հոգին կենթանի է, նա սպասում է, որպեսզի այստեղից եւ աղոթ քնչի, եւ նաեւ ողորմություն տրվի, եւ սա մատաղ է, ողորմություն, իսկ մատաղը պետք է մարդ անի իր կարողության չափ, չպիտի իր կարողությունից ելնի, չպիտի պարտքեր անի մատաղանելու համար, եթե ակլոր է կարում մատաղանի, թող մի ակլոր մատաղանի, հաց է կարողանում թխել, թող հաց թխի, մենակ տա, պարտադիր պայման չի երկար մեծ սեղաններ գցել եւ բոլորին հրավիրել։ Հիմա կարծես այս հուղարկավորությունները, չգիտեմ, ոչ թե հանգուցյալի արժանինքներն են հավերժացնում, այլ ուղղակի մարդկանց սնափառությունն են, հա, ավելացնում, այսպես եւ շատ հաճախ գերեզմանները գնում են մարդիկ հենց իրենց հանգստության համար, ոչ թե հանգուցյալի։ Գնում են, որպեսզի ասեն, հա, գնացին գերեզման, հանգստացանք, եկանք։ Սա լրիվ հակառակն է ճշմարտության, հա, պետք է աղոթել հանգուցյալի համար, դրանով ավելի հանգիստ կլինենք մենք, եւ վստահ պիտի լինենք, որ հանգուցյալն էլ հանգիստ է։
Շնորհակալություն, շնորհակալ եմ, որ թող սրտի մեր ժամանակը արդեն սպառում են, շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը, կարծում եմ շատ հարցերի պատասխաններ ստացանք այսօր, ես ցանկանում եմ անդրադառնալ Ղրղստանում եւ Տաջիկստանում տարիներ առաջ ընդունվել են օրենքներ, ըստ որի սահմանափակում է այդ ցեսերի արարողակարգերի թաղման եւ հարսանեկան արարողակարգերի ծախսերը։ Միգուցե մեզ մոտ եւս ինչ որ առումով հնարավոր կլիներ նման ձևով գոնե սահմանափակել եւ ինչ որ կարգ սահմանել։ Ճիշտն ասած, հայ առաքելական եկեղեցին վաղուց է սահմանել այդ կանոնները, պարզապես մենք պետք է հետևենք այդ կանոններին, ասինքն ես չեմ կարծում, որ ինչ-որ այստեղ օրենսդրական կամ, չգիտեմ, ինչ-որ կարգադրության նման բան է պետք, այլ պարզապես պետք է հետևել հայ առաքելական եկեղեցու խորհուրդներին եւ կանոններին եւ իմ կարծիքով այդ ամեն ինչ իր տեղը կանգնի։ Պետք է նաեւ լսել, երբ որ քահանան հուղարկավորության ժամանակ հայտարարություններ անում, պետք է լսել այդ հայտարարությունները։ Եթե ասում եք կանայք չպիտի գնան գերեզման, ուրեմն չպիտի գնան։ Եթե չպիտի լսեն, ուրեմն չպիտի հրավիրեն քահանային։ Եվ քանի որ Արցախում քիչ քան հոգևորականների թիվ կա եւ շատ հուղարկավորություններ առանց հոգևորականի է կատարում, դրա համար մարդիկ արդեն տարբեր բաներ են տեսնում եւ դրա համար չեն կարողանում կողմնորոշվել կոնկրետ ինչ պիտի անեն։ Շնորհակալ եմ։ Եվ այսօրվա համար այսքան ենք նախատեսել։ Կարծում եմ շատ հաճախ ճոխությունների հետևից ընկնելով մենք կորցնում ենք որևէ ցեսի կամ արարողակարգի բուն իմաստը, խորուրդը։ Ուստի պետք է նախ եւ առաջ ինչ որ բան նախաձեռնելուց առաջ փորձենք բարձել դրա խորքը, իմաստը։ Մնացեք բարով, կհանդիպենք մեկ շաբաթ անց այս տաղավարում։